Հայաստանի տնտեսական ու հանրային կյանքում թվային փոխակերպումը գերակայող օրակարգ է դարձել այլևս։ Ինչ խոսք, ուրախալի փաստ է նաև այն, որ նման հարթակներ առաջնորդվում են մասնավոր հատվածի ու մասնագիտական համայնքի կողմից։ Թվային ապագան պետք է իրականություն դառնա հենց քաղաքացիների ու մասնավոր հատվածի էական դերակատարությամբ, և պետությունը հնարավոր ջանքեր է գործադրելու բաց և հասանելի տվյալների քաղաքականություն ներդնելու, կրիտիկական ենթակառուցվածքներ, խաղի կանոններ և նպաստավոր ու անվտանգ միջավայր ձևավորելու գործում։ Սա է կառավարության հիմնարար մոտեցումը թվային բարեփոխումների իրականացման գործում։ Պատահական չէ, որ թվայնացման օրակարգի հայցը կարգային մակարդակում շեշտադրել ենք անցումը էլեկտրոնային կառավարությունից դեպի թվային հասարակություն։ Սա նշանակում է, որ քաղաքացին և մասնավոր հատվածը գտնվում են թվային փոխակերպման կենտրոնում և լուծումները քննարկվում են նրանց տեսանկյունից։ Այս օրակարգը կյանքի կոչելու նպատակով տեղեկատվական համակարգերի կառավարման խորհուրդը, որը ձևավորվել է 22 թվականի սկզբին և որը պատիվ ունեմ նախագահելու որպես երկրի գլխավոր տեղեկատվական համակարգող, հաստատել է և ձեր դատին է ներկայացրել թվային հասարակության ու տնտեսության տեսլական ու 9 գլխավոր թիրախները։ Տեսլականը կառուցված է բաց և որակյալ տվյալները ազգային հարստության համար կենսական նշանակություն ունեցող ակտիվ են ուղերձի շուրջ, իսկ թիրախները շեշտադրում են հետևյալ սկզբունքները. բոլոր քաղաքացիները հասանելիություն են ունենալու թվային նույնականացման լուծումներին և դրա համար ուղղատիորեն չեն վճարելու։ Քաղաքացիները և տնտեսավարողները պետական համակարգին տվյալները տրամադրելու են միայն մեկ անգամ սկզբունքով։ Պետության կողմից մատուցվող ծառայությունները նախագծվելու են կյանքի իրավիճակների շուրջ։ Մեր համոզմամբ թվայնացման ոլորտում ներդրումները հանգեցնելու են հասարակության, տնտեսության և կառավարության փոխակերպմանը, ներառյալ հարմարավետության ու արտադրողականությանը խոչընդոտող ինստիտուտների, գործառույթների ու գործընթացների վերափոխմանը, իսկ անհրաժեշտության դեպքում նաև վերացմանը։ Թույլ տվեք այսպիսով ամփոփել խոսքս մի պարզ ուղերձով, որին անվերապահ հավատում եմ։ Թվային տնտեսության դարաշրջանում հասարակության առաջընթացի գրավական առաջին հերթին վստահության միջավայրը միտքն ու նորարարությունն է, ինչի ներուժը Հայաստանը վստահաբար ունի։ Լիահույս եմ, որ մասնավոր հատվածի կողմից թվայնացման օրակարգի առաջնորդումը և պետության կողմից թվային հասարակության և տնտեսության զարգացման մեջ ողջամիտ ներդրումները թույլ կտան այդ ներուժի իրացումը հասցնել առավելագույնի։ Ֆորումին բարի ընթացք և արգասաբեր աշխատանք եմ մաղթում։ Շնորհակալ եմ։